Բրիտանացի բլյուզ երաժիշտ գիտարահար Բեն Փուլին Հայաստանում քչերը գիտեն, թեև երաժիշտը շատ հայտնի է ԱՄՆ-ում և Եվրոպայում, և երաժշտագետների խոսքով բլյուզի ապագան է։ Բեն Փուլն իր բենդի երաժիշտների հետ միասին առաջին անգամ է Հայաստանում։ Նրա երևանյան համերգը իրականություն է դարձել բլյուզի հայկական ասոցիացիայի շնորհիվ։ Մենք ազատ ժամանակ ունեինք մեր շրջագայությունների արանքում։ Ես մեծ սիրով օգտվեցի Հայաստանում լինելու առիթից։ Երբևէ աշխարհի այս անկյունում չէի եղել։ Շատ լավ հնարավորություն է հանդիպելու այստեղի բլյուզ հանդիսատեսին։ Գիտեմ, որ այստեղ շատ հանրահայտ երաժիշտներ են ելույթ ունեցել։ Հուսով եմ մի քանի ազատ օր կունենամ ու կշրջեմ Երևանում։ Բենը գիթառ է նվագում 9 տարեկանից, երաժշտական քոլեջում ուսումնասիրել է դասական, այնուհետև քանթրի ոճերը, բայց տարվել է բլյուզով հանրահայտ երաժիշտներ Էրիկ Քլեփտոնի, Գարի Մուրի, Ջիմի Հենրիքսի ազդեցության ներքո։ Նա խոստովանում է, որ բլյուզ նվագելու իր ոճի վրա ազդեցություն են ունեցել երաժշտական տարբեր ուղղություններ, այդ թվում ռոքը, սոուլը, գոսպելն ու ֆանքը։ Եվրոպական մամուլը Բեն Փուլին անվանում է վերջին տարիներին բլյուզ ռոքի լավագույն ձեռքբերում։ Փուլն արդեն երկու ալբոմ ունի և առիթ է ունեցել նույն բեմում ելույթ ունենալու իր երկու կուրքերի՝ հանրահայտ Ջեֆ Բեքի և Գարի Մուրի հետ։ Ես Գարի Մուրի երաժշտությունը լսում էի, երբ ընդամենը 12-13 տարեկան էի, երբ դեռ նոր էի նվագել սովորում։ Ես նրա մեծ երկրպագուն էի, իմ պատերը լի էին նրա պաստառներով, և ընդամենը մի քանի տարի անց նրա հետ ելույթ ունենալը երազի պես բան էր։ Նա շատ խորհուրդներ է տվել ինձ, ինչպես ավելի լավ նվագել։ Նա իսկապես հիանալի երաժիշտ է, ասել է Գարի Մուրը։ Ես ապշում եմ, ինչ հիասքանչ է նվագում, ասել է Ջեֆ Բեքը։ Աշխարհահռչակ երաժիշտների կողմից նման գովեստներ Բեն Փուլը շատ է ստացել։ Բենը բլյուզը համարում է իր հոգու երաժշտությունը, ոչ միայն հիթերը կատարում իր մեկնաբանությամբ, այլև գրում է հեղինակային գործեր։ Ինչպես նշում է, երաժշտական ասպարեզում հետք թողնելու համար հարկավոր է ներկայանալ սեփական երգերով ու ոճով։ I strive to be not only Ես ձգտում եմ լինել ոչ միայն լոկ գիտարահար։ Աշխարհում լավ գիտարահարներ շատ կան։ Կարևորը լինել բազմակողմանի երաժիշտ, լավ արտիստ, լավ հեղինակ և կարևորը այդ ամբողջն իրար հետ միասին լավ անել։ Իր հաջողության բանալիներից մեկն էլ երաժիշտը համարում է աշխատասիրությունը։ Դրա ապացույցը այն բոլոր համերգաշարերն ու փառատոներն են, որոնց մասնակցում է Բեն Փուլը։ Նա իր մենահամերգներով հանդես է եկել Շվեյցարիայում, Լյուքսեմբուրգում, Իսպանիայում, Պորտուգալիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում և այլուր։ Համերգի ժամանակ երաժիշտը կատարեց ոչ միայն հանրահայտ բլյուզ ստեղծագործություններ, այլև իր հեղինակային գործերից մի քանիսը։ Հայաստանից հետո էլ պատրաստվում է նվագել Գերմանիայում, Նիդերլանդներում, Լյուքսեմբուրգում, Շվեյցարիայում և այլ երկրներում։ Մարինե Քոչարյան, Արթուր Մանուչարյան, Ցայնագիր։ We'll be right back.